Ովքեր են խուսափում հանդիպումներից։ Այն, որ Հայաստանի կառավարության պաշտոնյաները որևիցե հարց չեն քննարկում արցախցիների հոգսերը թեթևացնելու նպատակով, դա գիտեն բոլորը։ Բայց այն, որ Արցախի նախկին պաշտոնյաներից որոշները եւս չեն հանդիպում, դա եւս պետք է արձանագրենք որպես փաստ։ Խոսքս ուղղում եմ Բալայան Արտակին։ Արցախցիների շրջանում առավել հայտնի Արցախբանկի Արտակին։ Պարոն Բալայան, Արցախի բաժնետոմսերի 43%-ը պատկանում են ներդրումային հիմնադրամին։ 20 միլիարդից ավելի գումարների կառավարմանը մենք որևէ կերպ չենք կարողանում մասնակցել։ Միայն 2024 թվականի շահույթը կազմել է 1 միլիարդ 400 միլիոն դրամ։ Սա միայն 2024 թվականին։ Ինձ վստահեցրել են, որ այդ հանդիպումը տեղի է ունենալու, բայց արդեն մի քանի ամիս է որևիցե դրական դինամիկա չկա։ Այս տեսանյութը կարող եք համարել հանդիպման եւս մեկ առաջարկ։ Ժամն ու տեղը որոշեք ինքներդ։